Բարև, այսօր մենք 24 ժամ անցկացնելու ենք մեր նոր մեքենայում։ Չէ, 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 սրա չէ։ Այ նրա։ Տեխնոլոգիա։ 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 Ուրեմն ընկերներ, այսօր մենք 24 ժամ անցկացնում ենք մեր նոր ռոբոտ մեքենայում։ Ինքը հենց նոր գնված է սալոնից, ինքը 2024 թվականի արտադրություն է, ինքը ամբողջովին 100%-անոց էլեկտրական է։ Կայծակից զայրատ կա լսնում։ Մութաներս ընկերս։ Եթե մութը կարանք սենց է անենք։ Հե։ Ոնց որ շատ լուսավոր է, չէ՞։ Չէ, լավ դե, եկեք փակենք։ Շատ։ Իհարկե նրա, ինչ արել։ Դե ինչ, ժամը 3:36 է եւ մենք սկսում ենք մեր չելենջը մեր նոր ռոբոտ մեքենայով։ Մի հատ խնդրում եմ, զգաս սրա սկորոստը ոնց է, նայ։ Մի հատ ունի R, մի հատ ունի D, էսը պարկինգն է։ Խոտամ ավտոն։ Ա, վայ, ավտոն խոտտված է։ Ավտոն խոտտված է։ Դե ինչի անում, մի վայրկյան ոնց է խոտտված։ Վաու, գնում է ավտոն։ Մի հատ ձեն զգա։ Զգում ես, որ մենակ ակերի ձենն է գալիս, էլ ուրիշ ձեն դու զգում ես, մեկ էլ էս սամոլյոտ է։ Ուրեմն դուք չեք պատկերացնի այս մեքենան ինչքան ֆունկցիաներ ունի։ Օրինակ ավտոպարկինգ, ավտոպիլոտ, այն որ տունը հեռախոսը դնում ես զայրատքի, այդ է ձեզ ավտոն էլ տունը զայրատքի ես դնում, ու վсё, ինքը քշվում է։ Տենում ես այս կալոնկեն, պետք չի գալու էլ կյանքում։ Նայեք, մեքենան ինչ տենում է այ այստեղից, ինքը նկարում է սաղ։ Կարող եմ այսպես վիդեո միացնեմ, ու սաղ նկարի ինչ տենում է։ Պատկերացնում ես դու։ Դու պատկերացնում ես։ Տելևիզոր են նվեր տվել։ Նայ։ Wireless charging։ Այս լրիվ մեքենայ արա։ Մտնում ես ու նայում ես վերջին մեր վիդեոն, որտեղ ես 24 ժամ անցկացրել եմ ցնցուղի տակ։ Լավ վիդեո, ընկերս։ Իհարկե նայ ինչ ենք անում ախպերս։ Ոչ, բա։ Ախ, դες։ Հովացավ։ Հովանում է, չէ՞։ Ասա որ էլ մեջքդ կյանքում չի կարա քրտնես ավտոյի մեջ, չէ՞։ Օխ, ջան։ Օխայ։ Արա տեղ չկա ստե արա անցնելու։ Ախպեր, ստե մի հատ ասֆալտ գցեք, պիտի անցնենք։ Չէ, ավտոյը դրանք չի անցնում։ Ատոքներով ա դրանք անցնում։ Նայ, նայ ստե։ Դու պատկերացնում ես GTA ես խաղում, նայ։ Հոպ։ Հա, կարաս ասես Աղամալյան ջան, էլ մեզ ինչ ա պետք։ Էլ ում համար ա ստեղծված հայլին, եթե կա սենց բան։ Սան Անդրեասում եմ։ Հələ զիջեք սոնգ։ Հələ Այս ավտոն հենց այդ ծնկծնկոցը գալիս է, իմացեք, որ դուք գազ չեք կատակ, որովհետև հենց գազ տվեք, ինքը տորմոզ է տալու։ Այն ավտոներին էր, էլի տեսնում, ասում է, հոպ, արա, դու ապուշ չես, ուր ես գնում խփում թազա ավտո։ 2040 թվականին մեքենան այդ թռնելու են։ Նայ ինչ եմ առաջարկում, մեր բեռնախցիկում այս մեքենայի տրվում է նաև միկրոֆոն, որը հələ դաժե բացած չի։ Արի բացենք ու մի հատ կարաոկե կազմակերպենք, հə։ Էս էլ մեր միկրոֆոնը, նայեք, BYD D-Link միկրոֆոն մեքենայի հետ։ Դու սենց բան լսել ես։ Ես երդվում եմ չէի լսել, բայց հենց հիմա մենք կստուգենք, թե էսի ինչա կարում անի։ Unboxing։ Это чё за чудеса? Ահա։ USB կա դաժե, որ ինքը Bluetooth դառնա, ջոգի։ Մի վայրկյան, էսի խորանալ է պետք։ Օ, մի ասա, մի ասա, մի ասա, մի ասա։ 1, 1, 2, 3։ Բաժանորդագրվի։ Էխոն ոնց վերացնենք։ 1, 1, 1, 1, 1, 1, 2, 3։ 1, 2, 3։ Ой, 1, 2, 3։ Сказать тебе при встрече не могу найти хотя бы пару слов, а недолгий вечер, а недолгий вечер, а недолгий вечер, а недолгий вечер станет ночью темную без слов. И снова седая ночь, и только я. Մորքուր ջան, ճանապարհ, բարև ձեզ։ Նայ, ավելի թույն բան եմ առաջարկում։ Արի հենց հիմա story անենք, ասենք գրեք ձեր հասցեները, հետո ինչ որ մեկին ընտրենք, գնանք իրան մոտ համը հանդիպենք իր հետ, համ էլ ինքը մեր challenge-ում կմասնակցի, կպտտվի մեր նոր մեքենայով, հա։ Ասա որ թույն է։ Ասի էլ ինչ մեքենա։ Համը կասի, հա, կգնահատի մեքենան լավն է, թե չէ։ Ուրեմն ընկերներ, մենք հենց հիմա նկարում ենք նոր վիդեո։ Վերջ մեր իստորիան պատրաստ է, հիմա տեղադրում ենք եւ սպասում ենք բաժանորդների հասցեներին եւ հեռախոսահամարներին։ Ուրեմն հենց հիմա մի հատ խնդրում եմ զգացեք, թե մեքենան որտեղ է կանգնած։ Հիմա ես ցանկանում եմ մեքենան կանգնացնել այ այստեղ, բայց ուղղակի հավես չունեմ։ Ինչա դրա համար պահանջվում։ Ավտոմատիչեսկая պարկովկա, ուզում ենք այս դիրքով կանգնի, ստեղ տալիս ենք confirm, start։ Էսի հունգյունգան էդի ստարտն է։ Մեքենան հələ որ գնում է առաջ, ստեղ ա ոտքերս։ Թե քեզ ռուլյարա, թե քեզ ռուլյարա։ Նեք, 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 նեք։ Նայ, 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 հենա մեր պարկովկի տեղը։ Տենում ես, չէ՞, որտեղ ա մեր պարկովկի տեղը, հոպա։ Ահա, դե դզի ռուլդ։ Դզի ռուլդ։ Ահա։ Թդան! Ինքը իրան։ Ես ոչ տորմոզին կպա, ոչ գազին կպա։ Ինքը իրան ասեց, վсё, կայնել ենք։ Ուրեմն հենց նոր ես նայում եմ արդեն իմ Instagram-ի պատասխաններին ու տենում եմ իմ բաժանորդները նենց տեղերից են գրել, որ ես ուղղակի էներգիա այդքան չեմ ունենա գնամ հասնեմ այդտեղ Կապանից, Ստեփանավանից։ Այսօր ինձ ներեք, այսօր ինձ ներեք, այսօր ես ցանկանում եմ իմ օրը 24 ժամը իմ նոր մեքենայով անցկացնեմ իմ քաղաք Երևանում։ Դրա համար եկեք տենց հեռու տեղեր չգնանք, սպասենք Երևանի իմ բաժանորդները ակտիվանան, մի հատ գրեն, կգնանք արդեն մեր Երևանի բաժանորդների հետևից, էլի։ Որովհետև մեր համար բաժանորդի կարծիքը ամենակարևորն է։ Գիտես ոնց, այն ամեն ինչը, ինչ որ ստեղծվել է, այդ ամեն ինչը ստեղծվել է մեր բաժանորդների, մեր աշխատանքի, ամեն ինչը միաձուլվել է։ Չեն կարա բաժանորդները լինեն, ես չաշխատեի ու այս ամեն ինչը լիներ։ Այդ երկուսը պետքա լինի, որ միաձուլվի ու սենց դառնա մի բռունցք, որը հիմա մենք ստեղծել ենք։ Բայց նաև դու պատկերացնում ես, մի օր կարող է ես վիդեո տեղադրեմ, որ գտնվում եմ նոր մեքենայում, որը օրինակ Lamborghini Urus է։ Այդ ամեն ինչը հնարավոր է ու գիտեք ոնց։ Ձեր աջակցությամբ ամեն վիդեոյի դիտումները, ամեն վիդեոյի ակտիվությունը բերում է գովազդի գների բարձրացման, իսկ այդ ամենը ապահովում եք դուք, չբաժանորդագրված ալիքի վիդեոներ նայելը։ Գիտեք ինչ է նշանակում։ Օրինակ գնաք ինչ-որ ռեստորան, լավ հաց ուտեք, հետո վերջում հաշիվ բերեն, ասեք՝ ինչ հաշիվ եք բերել, ես հաշիվ չեմ պատրաստվում փակեմ։ Դրա համար ընկերներ, եթե դուք սիրում եք ինչ-որ մեկի վիդեոները, եթե դուք նայում եք ինչ-որ մեկի ալիքի վիդեոները, բաժանորդագրվեք, որտեղ տվյալ անձնավորությունը այդ ամենից խրախուսվում է։ Իջի ներքև, տես դու արդյոք բաժանորդագրված ես մեր Vizev TV YouTube-յան ալիքին, թե ոչ։ Եթե ոչ, ժամանակն է ուղղել, բաժանորդագրվիր հենց հիմա։ Շնորհավոր բառի փոխարեն ընդամենը այս վիդեոյի տակ հավաքենք 7000 լայք։ 7000 լայքը հավասար է կանաչ ճանապարհին։ Ուրեմն, մի հատ թույն առաջարկ ունեմ։ Մենք ունենք այստեղ անթերիսի 20,000 դրամանոց փաթեթ։ Արի գտնենք գեղեցիկ սեռի ներկայացուցիչ ու շնորհավորենք իրա միամսյակը, քանի որ դեռևս ապրիլի 4-ն է ու աղջիկների միամսյակը չի ավարտել։ Կանանց տոնն է, շուտով նաև ապրիլի 7-ն է, դրա համար կարող ես կնոջդ, ընկերուդ կամ մայրիկիդ նվիրել Անթերիսի կողմից 20,000 դրամանոց նվեր քարտ և ստանալ նաև նվեր Արդուկ Արմենիայի կողմից 5,000 դրամանոց նվեր քարտ։ Ո՞վ է այսօր ստանալու նվերը, ով կլինի մեր խաղի ամենաթույլ օղակը, կիմանանք շուտով։ Բայց ինչ-որ հարցի պետք է պատասխանի, կամ մեր համար ինչ-որ արտասանի։ Մեր համար արտասանում ես, ստանում ես թույն նվեր։ Բարև ձեզ։ Կներեք, մեր մոտ խաղարկություն է, մի հատ ձեզ թույն առաջարկ ունեմ։ Մենք նվեր ունենք ձեզնից մեկի համար պատրաստած իհարկե, բայց ինչ-որ մի բան պետք է անեք, որ մենք զարմանանք։ Կամ օրինակ արտասանեք։ Սպասեք։ Ահա։ Ես իմ անուշ Հայաստանի արևահան բառն եմ սիրում։ Մեր հին սազի ողբանը Մի քիչ առոգանությամբ։ լարն եմ սիրում։ Արնանման ծաղիկների ու վարդերի բույրը վառման ու մերյան աղջիկների հեզաճկում պարն եմ սիրում։ 4 տոկ։ Էսի Անթերիսի կողմից ձեր նվերն է։ Երկու նվեր քարտ է ինքը մտնում, սրա մեջ 20,000 դրամանոց ինչ փաթեթ կուզենաք։ Էս էլ Արդուկ Արմենիայի կողմից 5,000 դրամանոց փաթեթ է, կարան գան, ձեր լվացքը տանեն, լվանան, արդուկ են բերեն։ Դուք էլ այդ օրը հանգստանաք։ Ձեր միամսյակն էլ շնորհավոր լինի։ Մերսի շատ, ձեզ էլ հաջողություն։ Գնում ենք Օհանովի փողոց, գնում ենք Մանվել Խաչատրյան 48-20-ի մոտ։ Պրոստը մնացած հասցեները որ նայում եմ, նայեք, Արմավիրի մարզ, Ելառ, Աշտարակ, Պարույր Սևակ, Վայոց ձոր, Ջրվեժ, Արմավիր, Սուրենավան, Ռայնիսի։ В общем, սենց խառը հասցեներ են գրել։ Եկեք այսօր գնանք Օհանովի փողոց։ Իմ սիրտը ընդեղ ա քաշել։ 34 րոպե, 9 կիլոմետր։ Գնում ենք Մանվելի մոտ։ Ամեն ամենակարևորը գիտեք որն է, որ Մանվելը ընդհանրապես տեղյակ չի, որ մենք իրանց տուն ենք գնում։ Այսինքն մենք որ հեռախոսը համար ուզել ենք, ուզել ենք նրա համար, որ հասնենք ու զանգենք, ասենք Մանվել իջի։ Вообще չգիտեմ Մանվելը ինչի համար ենք մենք գնում։ Там дожди, клима обманчива. Ագին վիճակ, впереди ждут дела. Я тут из дофамин отдела. Ասեմ թե չասեմ։ Мои разговоры всегда громко. Начинаем всё на коротком. С тобою улететь. Առաջացեք, առաջացեք, աչք քաշեք կանգնեք։ Տոյոտայի վարորդի կարակչի։ Ձախ վարգա, ձախ է մտնում, դիստանցիա 0.41, 41։ Առաջացի հենց ազատվի կանգնի։ Աղբերս շատ լավ է մոտոն, շատ լավ ճաշակ ունեք։ Ոստիկանը մերն ա, ոստիկանը մերն ա։ Եք մտել, եք մտել։ Դե ինչ, մենք արդեն հասնում ենք մեր բաժանորդի տուն, ինչպես տեսնում եք, մնաց 50 մետր։ Տեսնենք կկարողանանք մենք հայաթում իրան բռնենք, թե պետքա զանգենք, ասենք եղբայր, մենք ձեր հայատն ենք։ Պիտի որ այս շենքը լինի, եթե անկեղծ։ Սենց բաներից նենց եմ լարվում անկեղծ, որ բաժանորդի հետ պետքա հանդիպեմ ու գիտեմ, որ բաժանորդի հետ պետքա հանդիպեմ։ Ալո, Ալո, ասես, բարև ձեզ, Մանվելի հետ եմ խոսում։ հա, Մանվել ջան, գիտես ով ա։ ով։ Ով ա, դե դու ասա։ Հայկ։ Ով։ Վիզով TV-ն է։ Ավրես, Հայկը ով էր։ Դե հիմա նայ, եղբայր, մենք ձեր հայաթն ենք։ Հա, գալիս եմ։ Всё, արի։ Արա, նվեր չենք բերե։ Նվեր չենք բերե, որովհետև մենք Վիզով TV անվանական ոչ մի պրոդուկտ չունենք, սաղ վաճառքից դուրս ա եկել, բայց ընկերներ, 300,000 բաժանորդը որ ասում եմ, տրամադրվեք, որ հենց հասնեք 300,000 բաժանորդ, դե սպասում ա 10 PlayStation 5-ի խաղարկություն։ Այ այդ ժամանակ ես խոսք եմ տալիս, ես կգամ Մանվելի տուն ու մի հատ իրան լավ նվեր կբերենք։ Մանվել! Լավ ես։ Լավ, դուք ոնց եք։ Կհավատայի, որ ստե կգայ։ Չէ։ Արա, ավտոյից իջա։ Հա, լավ, դե ոչ ինչ, այս է պարտություն չենք հաշվում։ Հիմա նայ մենք այսօր ինչ վիդեո ենք նկարում։ Մենք նոր մեքենա ենք գնել։ Լավն ա։ Շատ։ Ահա, քեզնից ա կախված այս մեքենան մնալու ա մեզ մոտ, թե տանում ենք հետ ենք տալիս սալոն։ Հա։ Հիմա նստում ես, պտտվում ենք իրար հետ, մի հատ քո զգացողություններից կիսվում ես, եթե մեքենան լավն ա, մնում ա, եթե չէ, տանում ենք հետ ենք տալիս սալոն։ Հարց չկա։ Հարց չկա։ Всё, նստի։ Այս մեքենան գիտես, չէ, էլեկտրական ա։ Գիտեմ։ Ահա, մի հատ լավ ճամփա ենք ելնում, որ այս ավտոյի հզորությունը զգաս, էլի, որ քո Հա։ անկեղծ կարծիքը ասես։ Հələ փափկություն բան, հələ ասա ոնց ա։ Շատ լավն ա։ Շատ լավն ա։ Հա, իդեալական։ Այս ինչ լավ ա տրամադրված, աչով ենք դուրս գալիս, թե ձախ, չէ, ձախ։ Դուք ոնց ես բաժանորդագրված մեր ալիքին։ Մի 3 տարի ա։ 3 տարի ա։ Մոլադեց, որ վիդեոն ա առաջինը եկել մոտդ, որ բաժանորդագրվել ես, կհիշես։ Չէ։ Չէ։ Բայց ամենասիրածս Լիլիթի ներվերն է ստում։ Էսի առնելու ես հիմա, եթե Էսի առել ենք արդեն, բայց եթե ասես վատնը, տանելու եմ հետ տամ սալոն։ Okay։ Հա, հեսա մի հատ ամեն ինչը ստում։ Ահա, պատրաստ ես։ Հա։ 3, 2, 1։ Արա, շատ լավն ա։ Շատ։ Է, ոնց ա։ Շատ արագ ա ու շատ լավն ա։ Իդեալական ա։ Դու հետ գալիս ա։ Հա, 10-ից միլիոն։ Վերջին պատասխան, այս ավտոն մնում ա Վիզով TV ալիքում, թե տանում ենք տանք սալոն։ Մնում ա Վիզով։ Ջոկեր ասում էր տա։ Մնում ա, հա։ Всё, եթե մեր բաժանորդը ասում ա, որ այս մեքենան մնում ա մեզ, ուրեմն մնում ա մեզ։ Մարդիկ ինչ պետք անեն, որ ավելի բարձր։ Բաժանորդագրվեն ալիքին ու սեղմեն լայքը։ Դու մի 2 տարի էլ մեծանաս, մեր ալիք ես գալի նկարվելու համար։ Ես даже YouTube-ի էջ ունեմ։ YouTube-ի էջ ունես, բայց դու ասում ես դատարկա ձեռն ենք եկել։ Նայ, հենց հիմա ես քեզ էպիկ անվճար գովազդ ենք անում, պլյուս ալիքի հղումն էլ թողում ենք ներքև, որ մարդիկ հաստատ քեզ հավանել են, էլի, կմտնեն կբաժանորդագրվեն։ Կլինի տենց։ Հա։ Մի րոպե գովազդային ընդմիջում, ես ուսեմ։ Բոլորը մտնում ենք բաժանորդագրվում ենք իմ YouTube-յան ալիքին, որը կոչվում է Ման տակի գծիկվել TV։ Լավ, քո նկարած ամենասիրածդ վիդեոն։ Հələ մի հատ վիդեո եմ նկարել, որ ուժեղ ձյուն էր եկել, այդ օրը ուժեղ ձյունագնդիկներ էին խաղում, տենց լիքը լավ բան։ Всё, ես այսօր գնում եմ այդ վիդեոն նայեմ, դու էլ անպայման հղումը ներքևում ա, մեր բաժանորդը։ Խրախուսենք բոլորին, բաժանորդագրվենք, որովհետև ձեր բաժանորդագրությունը մեզ գիտեք ինչ ուժ ա տալի։ Ասա որ ամեն բաժանորդը հենց ավելանում ա, Այո, ուրախանում ուժ է ես։ ստանում, չէ՞։ Ստեսիում բոլորի շատ լավ էր։ Ավտոն է 10-ից միլիոն։ 300,000 բաժանորդ էլ անում ա, ես էլի գալիս եմ յուր։ Ու Հա։ լավ, լավ մի հատ սուրպրայզով, էլի։